Օմարի լեռնաշխտա որջը գիտեմ որ երրորդ մեր սարքած բլինդաժներն ա մեր ձեռով սարքեցինք որ օղի վրա չքնենք գոնե լարո ախպերն ա այսինց թակավոր ախպերները թակավորական տեղերը սարքած իրենց համար Գետաշենի ախպերներն են լյուքս համարով Նկարել եմ թա Հացակուտ են Ամենակարևորն տրամադրությունն ա թակավորական Zart nirmasis hayne galis kolam cerum sadik ne çat minçe varas ne taratsat gagat ne erat zunapatat Zart nirmasis hayne galis Otarutyun duchesan gats Otarnen kezis aftats Gagat nena zuna patat Zart nirmasis hayne galis hayne galis Zart nirmasis hayne galis hayne galis Duvar tanis sartilanis Իգրանեցիս սիրացանիս, մեր պապերու սիրահարնիս, զարդ նիրմասիս հայն է գալիս, զարդ նիրմասիս հայն է գալիս, զարդ նիրմասիս Hayne galis Zart nirmasis hayne galis Ya çarabın anas Cana